Ֆրունզե Դովլաթյանի կինոարխիվի լավագույն նմուշները զարդարել են գրականության եւ արվեստի թանգարանի փոքրիկ ցուցասրահը, հոբելյանական ցուցադրությամբ ներկայացնելով հայ կինոյի մեծ վարպետի վերելքի ճանապարհը։ Տաղանդավոր կինոռեժիսոր, սցենարիստ, դերասան, փայլուն կազմակերպիչ ու նաեւ մարդ, որը շատ երիտասարդների համար ճանապարհ է հարթել դեպի մեծ կինո։ Ռեժիսոր հայրեր նա, բոլոր երիտասարդների համար, որոնք ուզում են մտնել կինո եւ մեր բոլորի մուտքը կինո, նրա առաջի եւ նրա վերաբերմունքի արդյունքներ։ Կինոռեժիսորի 95-ամյակին նվիրված ցուցադրությունը ներկայացնում է ընտանեկան արխիվի բացառիկ նյութերը, որոնք թանգարանին է նվիրել Դովլաթյանի կինը Իրեն Օրդուխանյանը։ Նորահայտ նյութերը մեզ հայտնի Դովլաթյանին բացահայտում են նրա կինո գեղագիտության եւ կենսաֆիլիսոփայության ամբողջության մեջ։ Այն արվեստագետն է, որ անդրադարձել է եւ քաղաքականությանը, եւ մշակույթին, եւ արվեստին, ամբողջությամբ նա նվիրյալ է եղել, արվեստագետ քաղաքացի, որը իր էությամբ, այո, նայում ենք արխիվային նյութերում կան ազգային հարցերին վերաբերող նյութեր, որ սրտի ցավով են նա նշում։ Մեզ Ֆրունզե Դովլաթյանը մշտապես բերեց մեր ազգային ակունքներին, սրանով է նա և համամարդկային, և շատ ազգային։ Դովլաթյանի արխիվում բացառիկ արժեքավոր նյութեր են. Նրա նամակագրությունը Փարաջանովի, Տարկովսկու, Բարև ես եմ ֆիլմի աստղերի, Մարգարիտա Տերեխովայի և Նատալիա Ֆատեյևայի հետ։ Նաև Կաննի կինոփառատոնի հոշագրությունից մի արժեքավոր պատառիկ, որում ռեժիսորը պատմում է Սոֆի Լորենի հետ հանդիպման մասին։ Պահպանվել են եզակի լուսանկարներ, երբ Դովլաթյանի 60-ամյակը նշվում էր Փարաջանովի տանը, և այդ առիթով կինոյի մեծ պոետը Դովլաթյանին է տվել այն թիկնոցը, որը պատրաստել էր հատուկ ֆելինի համար։ Դովլաթյանի ընտանիքի գնահատմամբ այս արխիվը դեռ համակողմանիորեն ուսումնասիրվելու և հանրայնացվելու կարիք ունի։ Ամեն ինչը միայն այստեղ է, հասկանում եք։ Իհարկե, մարդիկ, որոնք հետաքրվում են, հետազոտում են, կգան կտեսնեն, բայց նաև պետք է ինչ-որ ձև լինի, որ դա հասանելի լինի մտածող հային։ Ցուցադրված են նաև Դովլաթյանի ֆիլմերի ազդագրերը, որոնք խորհրդանշում են ազգային կինոյի մի զարմանալի ժամանակաշրջան, որում խտացել է ռեժիսորի մարգարեական հայացքն ապագային և նրա կարևոր ուղերձները՝ մարդուն սիրելու, մարդ մնալու և հայկական ինքնությանը, հավատարմությունը պահպանելու մասին։ Նունե Ալեքսանյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։